մի հատ սթափֆիկ կոյուղային կենտրոնները այս հրեշավոր մեզ ալիվս թույլ չեն տալ, որ մենք հիմա 4-րդ հանրապետություն ունենանք, չենք ունենալու էլ հանրապետություն չենք ունենալու։ Պուտինի ձերբակալելը մեզ ինչ, դրա վրա ինչի ուրախացել։ Եթե պատերազմ եղավ, ապա Սյունիքը Ջերմուկ ամբողջ Վայոցձորի հատվածը սրան կտրելու են։ Բայց ես այնուամենայնիվ հավատում եմ մեր վերջին խելքին։